Հերանակարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն Արսեն Առաքելյանի հետ։ Արսեն, մենք կխոսենք կորոնավիրուսը որոշող թեստերի Հայաստանում արտադրելու հնարավորության մասին, բայց նախ մի քանի ընդհանուր հարց։ Աշխարհի տարբեր երկրներում պարբերաբար հայտնել կորոնավիրուսի դեղամիջոցի կամ պատվաստանյութի վերաբերյալ նրանք ինչ-որ հաջողությունների են հասել։ Ինչպես է գնահատում այդ խոսակցությունները և արդյոք իրատեսական է, որ մինչև տարվաբեր կսկսվի դեղամիջոցի կամ պատվաստանյութի մասսայական արտադրությունը։ Շատ լավ հարց եք տալիս, իականում եթե ես ամենայն լրջությամբ համոզված եմ, որ նմանատիպ հետազոտությունները իսկապես իրականացվում են, ավելին ասեմ, որ ինձ թվում է արդեն կան որոշակի խոստումնալից տարբերակներ կամ և պատվաստանյութերի և դեղամիջոցների, որոնք որ հաջողությամբ անցել են լաբորատոր փորձարկումները։ Այն ինչ վերաբերում է, թե երբ նմանատիպ այդ նյութերը, այդ պատվաստանյութերը կամ դեղամիջոցները կհայտնվեն շուկայում և հասանելի կլինեն արդեն հիվանդներին, այդտեղ ավելի շատ գալիս է բյուրոկրատական գործընթացները, որովհետև կամական նոր դեղամիջոց, որի նաև պատվաստանքները համարվում, հա, այդ իմաստով դեղամիջոց, պետք է անցնի մի շարք փորձարկումներ։ Լաբորատոր հետազոտական փորձարկումներից հետո նրանք պետք է անցնեն նախակլինիկական փորձարկումներ և շատ երկարատև կլինիկական փորձարկումներ։ Իրականում, եթե մենք վերցնենք դեղամիջոցների մշակման ընդհանուր ցիկլը, դա կազմում է մոտապես 10-ից 15 տարի։ Պարզ է, որ այս դեպքում այդ բոլոր գործընթացները շատ ավելի արագացված կանեն։ Հավանականություն կա, բայց շատ ավելի փոքր է, քան թե մյուս տարի հայտ գալը, ինձ թվում է։ Մենք ասում ենք պատվաստանյութ կամ դեղամիջոց, այսինքն մի դեպքում բուժում է հիվանդությունը, մյուս կողմից կանխարգելում է հիվանդությունը, այդպես եմ հասկանում։ Դա նույն բանն է, թե տարբեր բաներ են, տարբեր հետազոտություն։ Դրանք տարբեր հետազոտություն են, տարբեր բան են։ Իրական պատվաստանյութերը կարող են լինել երկու տեսակի՝ կանխարգելող և բուժող։ Կանխարգելող պատվաստանյութը դա իրականում թուլացված վիրուսն է, որը ի վիճակի չէ վարակել օրգանիզմը, բայց ի վիճակի է հարուցել իմունային պատասխան։ Այդ նմանատիպ պատվաստանյութները հիմնականում օգտագործում են կանխարգելման նպատակների համար, որպեսզի մարդուն իմունիզացնեն վիրուսի նկատմամբ և ինքը չվարակվի, որովհետև թուլացվածը կառաջացնի իմունային պատասխան, իմունային պատասխանը արդեն կհիշվի, որովհետև կան հիշողության իմունային բջիջներ, և արդեն երբ որ մարդը վարակվի իսկական վիրուսով, իմունային համակարգը շատ ակտիվ կարձագանքի և կպայքարի։ Բուժող պատվաստանյութեր, դա այն պատվաստանյութեր են, որոնք որ հիմնականում պարունակում են հակամարմիններ արդեն իսկ վիրուսի նկատմամբ, որոնք կարող են չեզոքացնել վիրուսը։ Այդ հակամարմինները կարելի է ստանալ օրինակ ցողունային բջիջների միջոցով կամ բջիջների գենային ձևափոխման միջոցով, լաբորատորիայում հատուկ պայմաններում դրանք ստացվում են, հետո արդեն մաքրված հակամարմինները կարելի է ներարկել հիվանդին։ Հակավիրուսային դեղամիջոցները դրանք լրիվ ուրիշ դասի միացություններ են, իրանք ուղված են վիրուսի կենսացիկլի տարբեր էտապները խախտելու վրա, իրանք հիմնականում միացից ներկայացնում են սինթետիկ միացություններ։ Եթե պատվաստանյութը դա այդպես կոչված biologicals-ն, այսինքն կենսաբանական բնույթ ունեցող միացություններ են, հա, հակամարմիններ, որոնք որ սպիտակուցներ իրականում այս ներկայացնում, կամ վիրուսի ԴՆԹ սպիտակուց կոմպլեքսները արդեն ոչ վիրուլենտ, ապա հակավիրուսային միջոցները դրանք սինթետիկ նյութեր են, որոնք որ իրենց կառուցվածքից ելնելով կարող են ճնշել վիրուսի, օրինակ, ներթափանցումը բջիջ, կամ ճնշել վիրուսի բազմացումը բջի մեջ։ Հիմա ոչ մեկը կա, ոչ մյուսը, չէ՞։ Դե այս պահին հակավիրուսային պրեպարատներ բավականաչափ մեծ քանակով առկա են, պարզապես հարցն ասում է, թե այդ առկա դեղամիջոցներից, որոնք կարող են ազդել հենց կոնկրետ կորոնավիրուսի վրա, ճնշել կորոնավիրուսը։ Այդ ուղղությամբ կատարվում է հիմա հսկայական աշխատանք, որովհետև շատ ավելի խոստումնալից ուղղություն է, մինչև պատվաստանյութը ի հայտ գալը, դա
գտնել այն արդեն իսկ շուկայում, հա, այսինքն դեղատներում արկա դեղամիջոցը, որը կկարողանա նույնպես նաև պայքարել կորոնավիրուսի դեմ։ Օրինակ, մեր ինստիտուտում նմանատիպ հետազոտություններ մենք եւս անում ենք։ Մենք կա հայտնի մեծ տվյալների շտեմարան արկա դեղերի, որոնք արդեն օգտագործվում են տարբեր հիվանդությունների բուժման համար։ Մենք այդ դեղամիջոցները համակարգչային մոդելավորման եղանակով փորձում ենք դրանցից ընտրել այն նրանք, որոնք որ կկարողանան նաև կապել օրինակ կորոնավիրուսի տարբեր սպիտակուցների հետ կամ ճնշել իրա ներթափանցումը բիջիջ։ Արսեն, բայց դուք պատկերացնում եք, չէ՞, որ հիմա եթե մենք որևէ X անուն տանք, դա կունենա կոմերցիոն նշանակություն, եթե աշխարհի մասշտաբով որևէ X անուն է տրվում եւ բոլորը սկսում են վազում են ուրեմն դեղատներ առնելու, եւ դա կարող է լինել նաև մանիպուլյացիա։ Միանշանակ։ Դա համար ես անուն չեմ պատրաստում տալ, բայց մյուս կողմից էլ իհարկե դա տենց է, ու բաց ամեն դեպքում, անգամ եթե համակարգչային մոդելավորման հետազոտությունները միանշանակ ցույց են տալ էֆեկտիվություն, այդ էֆեկտիվությունը պետք է ստուգվի նորից նախակլինիկական պայմաններում, հետո ավելի կարճացված տարբերակով անցնի կլինիկական փորձարկումները, ինչի ավելի կարճ տարբերակով, որովհետև եթե դեղը արդեն շուկայում արկա է եւ ունի նշանակում ինչ-որ հիվանդության համար, այդ նշանակում է, որ ինքը անվտանգության բոլոր փորձարկումները արդեն իսկ անցել է։ Դրանով պայմանավորված, որ այդ պրոցեսը կոչվում է դեղերի վերաթիրախավորում, այսինքն հայտնի դեղի համար նոր նշանակում գտնելը։ Դա թույլ կտա շատ արագ ունենալ ինչ-որ միջոց բուժման համար, բայց դա այդ ուղղությամբ դեռ հետազոտությունը ամբողջ աշխարհով տարվում են, դեռ չէ հստակ տենց ինչ թվա անվանում կամ մեկը կա կամ չկա։ Հիմա թեստերի մասին, հա, ինչ է իրենից ներկայացնում թեստը, դա քիմիական ինչ-որ ռեակտիվ է, որը արձագանքում է որոշակի նյութերի, երկու բառով բացատրեք ինչ է դա։ Հիմնականում հիմա մեծ ամբողջ աշխարհով լաբորատորիաներում օգտագործում են պոլիմերազային շղթայական ռեակցիայի մեթոդը, որը հիմնված է վիրուսի RNA-ի հայտնաբերման վրա։ Վիրուսը, երբ որ վարակում է բջիջը, բջիջը անցնում է RNA-ն, այսինքն վիրուսի գենետիկական նյութը, որը պարունակում է ինֆորմացիա վիրուսի կրկնապատկման համար։ Եվ վիրուսը օգտագործելով արդեն բջի սպիտակուցները կարողանում է վերարտադրել իրեն։ Պոլիմերազային շղթայական ռեակցիան ուղղված է այդ վիրուսի գենետիկական նյութի հայտնաբերման վրա։ Ինքը բավականչապ հին տեխնոլոգիան հայտնաբերվել է կամ մշակվել է դեռևս անցյալ դարի 80-ականներին, դրա համար Քերիմյուլիսը ստացել է Նոբելյան մրցանակ, բայց ինքը համարվում է շատ մատչելի, շատ արագ եւ շատ հուսալի լաբորատորիայի ախտորոշման մեթոդ։ Այսինքն այդ նյութի բանաձև արդեն հայտնի է այստեղ, եւ դուք ունեք այդ նյութը, թե պետք է ստանաք ինչ որ ձեզ։ Չէ, տեսեք, նյութը մենք արդեն հայտնի է, որովհետեւ դեռևս հունվարի սկզբին, երբ այդ վարակը սկսվեց Չինաստանում, չինացի գիտնականները կարողացան անջատել վիրուսը եւ վերծանել ամբողջությամբ վիրուսի գենետիկական ինֆորմացիան, այսինքն ստանալ գենետիկական հաջորդականությունը։ Դա տարերի հաջորդականություն է, որոնք որ կարելի է կարդալ եւ համապատասխանաբար ունենալով այդ ամբողջ ինֆորմացիան, արդեն իսկ մշակվեցին այն հատուկ թիրախ նիշերը, կարելի ասել, որոնք կարող են միանալ այդ վիրուսի գենետիկական նյութին եւ ցույց տալ դրա արկայությունը բջի մեջ։ Դրա մասին հոդված է տպագրվել դեռևս հունվարի կեսերին, եթե չեմ սխալվում, ու այդ նիշերը հետո որպես հիմք ընդունվեցին տեստերի մշակման համար, ու հիմա իրանք առաջարկվում են որպես հիմնական մեթոդ եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից եւ ԱՄՆ-ի հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնից եւ Եվրոպայում նույնպես։ Հիմա հնարավոր է, ասեն, հնարավոր է Հայաստանում դա արտադրել, թե չէ։ Հայաստանում դա հնարավոր է արտադրել որոշակի փուլից սկսած, իհարկե, որովհետև եթե ես այդ օրինակը միշտ ասում եմ, եթե նմանատիպ խնդիր օրինակ առաջ գա Հայաստանում, այս պահին մեր գիտական ենթակառուցվածքը ի վիճակի չէ
անել այն ամենը, ինչ որ արեց Չինաստանը հենց համավարակի ամենասկզբից, որովհետև դա պահանջում է բավականաչափ մեծ ռեսուրսների ներդրում, հենց գիտական սարքավորումների, համապատասխան սենյակների, լաբորատորիաների մեջ. Այդ իսկ պատճառով դա մեր մոտ հնարավոր չէ լինի անել, ու նույնպես հնարավոր չի նաև մշակել ամբողջությամբ տեստը զրոյից. Մենք ընտրեցինք այն փուլը, որը թույլ է տալիս մեզ մեր ունեցած պայմաններում, ապահովելով համապատասխան որակը և մինիմիզացնելով հնարավոր ռիսկերը, Հայաստանում այդ արտադրությունը անել, դա է արդեն ոնց որ հումքի ներկրելուց սկսած։ Այսինքն դուք հիմա որ փուլում եք գտնվում, հիմա մենք արդեն ունենք, մենք ստացել ենք բոլոր անհրաժեշտ կոմպոնենտները մեր թեստերի, և մենք հիմա դրանց բան ենք, փորձարկում ենք, մենք պետք է առաջին համոզված լինենք, որ մեր բոլոր ստացած նյութերը աշխատում են այնպես, ինչպես պետք է աշխատեն, մենք հետո պետք է արդեն տեստը հավաքելուց հետո, մենք մի քանի նախատիպ արդեն նախապատրաստել ենք և արդեն տեստավորում ենք ամբողջական տեստերը, լաբորատորիայի պես պայմաններում, հետո մենք արդեն կտեստավորենք հայտնի արդեն նմուշների վրա, այսինքն հիվանդների այդ նմուշները կգնան օրինակ կլինիկաներում, կանեն ախտորոշիչ տեստերը, տեստավորումը ձեր բերված կոմերցիոն տեստերի միջոցով, մենք դա կվերատեստավորենք մեզ մոտ, որպեսզի համադրենք տվյալները, և վերջի փուլով մենք արդեն մեր տեստերը կտրամադրենք երևի հիվանդությունների վերահսկման կենտրոնին Հայաստանի, որպեսզի իրանք անեն նույնպես անկախ փորձարկում։ Դա որքան ժամանակ է պահանջում, չափատներ, ամիսներ, տարիներ։ Չէ, ոչ շաբաթներ, ոչ տարիներ, ոչ էլ ամիսներ, երևի թե եթե ամեն ինչ գնամ էր նախագծած պլաններով, երևի թե արդեն անկախ փորձարկումները մենք կսկսենք մյուս շաբաթվա կեսերից։ Փորձարկումներից հետո մինչև կիրառումը որքան ժամանակ է։ Փորձարկումները այն պահին, երբ որ մենք համոզված լինենք, որ ամեն ինչ աշխատում է այնպես, ինչպես պետք է աշխատի, իսկ դա բոլոր նախադրյալները արդեն կան, համենայն դեպս լաբորատորիայի պայմաններում, մենք կարող ենք մի քանի օրվայից սկսել արդեն բուն արտադրությունը։ Ես խնդրում եմ շատ կարճ բացատրեք արագ և այս սովորական և արագ տեստերի տարբերությունը։ Նայեք, սովորական տեստերը հիմնված են վիրուսի գենետիկական նյութի հայտնաբերման վրա, այսինքն վերցվում է օրինակ նմուշը քթի խորոջից, անջատվում են էպիթելիալ բջիջները նմուշից, և անջատվում է այդ ամբողջ բջիջի գենետիկական նյութը, և այդտեղ հետազոտվում է կամ փորձում ենք հայտնաբերել վիրուսի գենետիկական մատյալը, ՌՆԹ-ն։ Rapid test-երը այդպես կոչված, իրանք ուրիշ եղանակով են աշխատում, իրանք հայտնաբերում են ոչ թե վիրուսը, այլ հայտնաբերում են հակամարմինները վիրուսի նկատմամբ, այսինքն արդեն մարդու իմունային համակարգի կողմից առաջացած պաշտպանիչ սպիտակուցները, հակամարմինները։ Իրանք կոչվում են rapid, որովհետև իրանց տեխնոլոգիան լրիվ ուրիշ հիմունքով աշխատում, ինքը աշխատում է հակամարմինների այդպես կոչված իմունոֆերմենտային անալիզի մեթոդի վրա, և դա արվում է արյունից, այսինքն rapid test-երը անում են արյան նմուշի վրա, որովհետև հակամարմինները ամբողջ մեր մարմինով արյունատար համակարգով բան անում, շրջանառում են։ Իսկ սովորական լաբորատոր տեստը դա պոլիմերազային շղթայական ռեակցիայի տեստն է, որը օգտագործվում է որպես թիրախ վիրուսային ռնթը։ Եվ հետևաբար rapid test-երը պակաս հավաստի են, քան այդ ռնթը։ Պակաս հավաստիության իրականում երկու տեստերն է կարող են լինել լավ բավականչապ ունենան բարձր հավաստիություն, բայց դա կախված է մի շարք գործոններից։ Մենք այսօր մի քիչ առաջ իմ գործընկերոջ Թամատեղ տենց մի պոպուլյար հոդվածի կերպով փորձում ենք ձևակերպել հնարավոր խնդիրները։ Rapid test-ի խնդիրը հետևյալում է. Եթե ինքը տալիս է բացասական պատասխան, դա դեռ չի նշանակում, որ մարդը հիվանդ չէ, որովհետև կարող է լինի
rapid test տալվի սուրբուլում, երբ որ վիրուսը արդեն առկա է օրգանիզմում, բայց իմունային պատասխանը դեռ չի ձևավորվել։ Մինչև հիմա գիտական հանրության մեջ հստակ դեռևս նաև համաձայնություն չկա նրա վերաբերյալ, թե ինչ արագությամբ են այդ հակամարմինները դուրս գալիս շրջանառությունից կամ իրենց կոնցենտրացիան այնքան ընկնում, որպեսզի rapid test-ը չկարողանա իրանց դետեկտի։ Այսինքն բացասականը դեռ չի ոչ մի բան կարելի ասել առանձնապես չի նշանակում ու կախված է թե որ ժամին են կամ ինչ ժամանակահատվածման մշարվել։ Նույն կերպ էլ օրինակ սովորական լաբորատոր ախտորոշիչ տեստում շատ կարևոր գործոնը հանդիսանում ճիշտ նմուշարումնա։ Եթե նմուշարման ժամանակ օրինակ այդ նմուշում էպիթելիալ բջիջներ չլինեն, ապա մեծ հավանականությամբ տեստը ցույց կտա բացասական արդյունք, արդեն ՊՇՌ տեստը։ Եթե նմուշարումից տեղափոխման ժամանակ ճիշտ պահպանման կանոնները չպահպանվեն, նույնպես կարող է լինի խնդիր։ ՊՇՌ տեստը պետք է անպայման անի կլինիկական լաբորատոր ախտորոշիչ ախտորոշման մասնագետ, որը գիտի ինչ պետք է անել։ Ուրիշ հետաքրքիր հարցը դա վիրուսի մուտացիայի հնարավորությունը։ Վիրուսները իրանք նույնպես էվոլյուցիա են ապրում, էվոլյուցիան կարող է լինի բավականաչափ արագ, օրինակ ներկայումս համաձայն գիտական հրապարակումները արդեն մոտ 8 տարբեր հապլոտիպեր կան վիրուս նույն SARS-CoV-2-ի, որոնք իրարից տարբերվում են որոշակի հաջորդականության փոփոխություններով, ու եթե նմանատիպ մուտացիաներ հայտնվեն այն մասերում վիրուսի, որոնք ոչ թիրախավորվում են դիագնոստիկայի ժամանակ, ապա կարող է պատահել, որ դիագնոստիկան լինի այնպես սխալ արդյունք տա։ Ինքը ՊՇՌ մեթոդը շատ զգայուն է եւ շատ ճշգրիտ է, բայց կան շատ գործոններ, որոնք կարող են ազդել իր վերջնական ճշգրիտության վրա։ Շատ լավ բացատրեցիք, ինձ թվում է շատ պոպուլար բացատրեցիք։ Վերջին հարց այդ դեպքում։ Վարչապետը մի անգամ ասաց, եթե օրական մենք 1000 տեստ տանենք, ապա պատկերը կստանանք։ Մենք կարող ենք արտադրել ամիսը 30,000 տեստ։ Իրականում դա մեր նշաձողն է։ Մենք պետք է արտադրենք առնվազն 1000 տեստ կամ առնվազն այնքան տեստեր, ինչքան որ օրական մենք նաև իրանց օգտագործում ենք։ Շնորհակալություն։ Եվ ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում էի Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի տնօրեն Արսեն Առաքելյանի հետ։